1945 թվականին Քենդի ընկերության կողմից արտադրվում է աշխարհում առաջին լրիվ ավտոմատ լվացքի մեքենան։ Իտալական Քենդի ընկերության պաշտոնական գործընկեր Վեգա։ Բարև ձեզ, օրը ծրագրի եթերում շաբաթօրյա թողարկումն է։ Ստուդիայում այսօր ձեզ ողջունում են Լուսինե Միրակյանը եւ Համլետ Գուշչյանը։ Բարև ձեզ, բարեկամներ, իհարկե շատ աննկատ իրոք անցավ հերթական աշխատանքային շաբաթը եւ այս շաբաթվա վերջին թողարկումն է օրը լրատվական ծրագրի։ Ընդամենը 1-2 րոպեից մենք ձեզ հետ կզրուցենք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Հովհաննես Հովհաննեսյանի հետ, բայց մինչ այդ, ինչպես միշտ, անդրադառնանք օրվա ինտերակտիվ հարցին։ Հարցը այսօր ձևակերպել ենք հետևյալ կերպ. Գտնում եք, որ մշակույթի աշխարհի մարդիկ պետք է լինեն խորհրդարանում։ Ես ասեմ, որ այդ հարցը հատկապես մենք սպասում ենք այդ հարցի պատասխանը հատկապես պարոն Հովհաննեսյանից, ինչպես ասացի, արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահից, բայց ինձ հուշում են, որ զանգ կա, այո, եթերում։ Ընդհատվել է։ Ընդհատվել է, լավ, շարունակենք։ Կապն ընդհատվել է, շարունակենք ծրագիրը։ Նախագահ Ռոբերտ Քոչարյանի ստորագրած հրամանագրով այսօր հաստատվել է Հայաստանի Հանրապետության կառավարության կազմը։ Այն ներկայացրեց լրագրողներին նախագահի քարտուղար Վահե Գաբրիելյանը։ Դիտենք տեսանյութը, որից հետո կհյուրընկալենք պարոն Հովհաննեսյանին։ Հայաստանի Հանրապետության կառավարության անդամներ են նշանակվել Կարլոս Պետրոսյանը, ազգային անվտանգության նախարար, Հայկ Նիկողոսյանը, առողջապահության նախարար, Դավիթ Հարությունյանը, արդարադատության նախարար, Կարեն Ճշմարիտյանը, առևտրի և արդյունաբերության նախարար, Վահան Շիրխանյանը, արտադրական ենթակառուցվածքների գործունեությունը համակարգող նախարար, Վարդան Օսկանյանը, արտգործնախարար, Գևորգ Վարդանյանը, բնապահպանության նախարար, Գագիկ Շահբազյանը, գյուղատնտեսության նախարար, Արմեն Դարփինյանը, էկոնոմիկայի նախարար, Դավիթ Զադոյանը, էներգետիկայի նախարար, Շահեն Կարամանուկյանը, կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար, Էդուարդ Ղազարյանը, կրթության և գիտության նախարար, Ռոլանդ Շարոյանը, մշակույթի, երիտասարդության և սպորտի նախարար, Հայկ Հարությունյանը, ներքին գործերի նախարար, Վաղարշակ Հարությունյանը, պաշտպանության նախարար, Սմբատ Այվազյանը, պետական եկամուտների նախարար, Պավել Ղալթախչյանը, սեփականաշնորհման նախարար, Ռազմիկ Մարտիրոսյանը, սոցիալական ապահովության նախարար, Ստեփան Մնացականյանը, վիճակագրության, պետական ռեգիստրի և վերլուծության նախարար, Խոսրով Հարությունյանը, տարածքային կառավարման նախարար, Երվանդ Զախարյանը, տրանսպորտի նախարար, Ռուբեն Տոնոյանը, փոստի և հեռահաղորդակցության նախարար, Հրայր Հովհաննեսյանը, քաղաքաշինության նախարար և Լևոն Բարխուդարյանը, ֆինանսների նախարար։ Հրամանագիրը ուժի մեջ է մտնում հրապարակման պահից։ Ինձ հուշում են, որ եթերում զանգ կա, փորձենք զանգին պատասխանել, որից հետո ես կներկայացնեմ պարոն Հովհաննեսյանին։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞վ է մեզ հետ եթերում։ Աննահիտ Մելիքավեցյան, բայց ես հարցս ուզում եմ ուղղել պարոն Հովհաննեսյանին։ Պարոն Հովհաննեսյանին, դե ուրեմն ես խնդրում եմ, մի վարկյան մնացեք եթերում։ Այո։ Ես ուզում եմ մեր հեռուստադիտողներին ներկայացնել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Հովհաննես Հովհաննեսյանին։ Պարոն Հովհաննեսյանը նաև կայունություն, այո, խմբի ղեկավարն է, ասեմ, բացեմ նաև մի փոքրիկ գաղտնիք, պարոն Հովհաննեսյանի հետ մենք նաև երկար տարիների բարեկամներ ենք և շատ ուրախ եմ, որ վերջապես երկարատև ընդմիջումից հետո դուք հյուրընկալվել եք մեր ծրագրին, բարով եք եկել։ Տեսնում եք, արդեն եթերում ձեզ հարց կա ուղված, տիկին Անահիտ, եթե դուք չեք առարկում, ապա խնդրեմ ձեր հարցը պարոն Հովհաննեսյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ահա, ես ձեզ երկու հարց եմ ուզում տալ, պարոն Հովհաննեսյան։ Դուք չեք համարում, որ 27-ի դեպքերից հետո 4-րդ իշխանությունը գրաված է դաշնակցություն և իրավունք ու միաբանություն կուսակցությունների կողմից։ Շատ են աշխուժացել։ Երկրորդ հարցը ո՞նն է։ Դաշնակցականները, վտանգավոր չի արդյոք մեր ժողովրդը դյուրահավատը։ Եվ ես ձեզ ուզում եմ իմանամ ձեր կարծիքը այդ հարցով։ Եղավ տիկին Անահիտ, շնորհակալ… Երկրորդ հարցը… Երկրորդը… Ինչ կասեիք, պարոն Հովհաննեսյան, Կարեն Դեմիրճյանի ժամանակ կանխված հեռուստացույցային բամբասանքները
հազիվ էինք հանգստացել, ձեզ ճիշտ ասեմ, կանայք սիրում են բամբասել, բայց երբ որ տղամարդիկ են բամբասում, կանայք չեն սիրում։ Ներողություն, Տիկին Անահիտ, լսում եք, Տիկին Անահիտ, 27-ի դեպքերից հետո ուժեղ թափով վերականգնվեցին այդ բամբասանքները։ Որ բամբասանքները, Տիկին Անահիտ։ Քաղաքական բամբասանքները։ Քաղաքական։ Դե առաջ բամբասում էին նախկին իշխանությունների հաստեին, կանխվեց Կարեն Դեմիրճյանի կողմից այդ բոլոր բամբասանքները միանգամից, ու մենք տինջացանք ժողովրդի լեզվով ասած։ Հիմա նորից սկսել են այդ բամբասանքները շատ ուժեղ թափով, ու դա չի անհանգստացնում ձեզ, կբամբասեն առայժմ, բամբասում են նորից հին իշխանություններին, սահուն կերպով կարող են անցնել նորերին, ու նորից մենք հիմար վիճակի մեջ ընկնենք, նրանց կամ կահնգեց անեն այս նոր կառավարությանը, կամ եթե չկարողանան կահնգեց, ֆիզիկապես ոչնչացնեն։ Տիկին Անահիտ, շնորհակալություն ձեր հարցերի համար, բայց միանգամից այնքան շատ հարցեր, այնքան շատ, ինչպես ասում են, առաջադրանքներ պարոն Հովանեսյանին, որ ես կարծում եմ, որ մեր հյուրի համար միանգամից այսքանը սկզբից, որտեղ մենք էլ հարցեր ունենք։ Լավ, եղավ Տիկին Անահիտ, շնորհակալություն, շնորհակալություն, որ այս ժամին մեզ հետ եք, պարոն Հովանեսյան։ Ես փորձեմ կարծ պատասխանել Տիկին Անահիտին, երկրորդ հարցից սկսեմ, որ գիտեք, բամբասանքները մեր երևի ազգային այսպես յուրահատուկ է մեզ, բայց Տիկին Անահիտ, հավատացեք, որ բամբասանքներով իշխանություններ չեն փոխվում, կառավարություններ չեն փոխվում։ Սա ուղղակի բարոյականության խնդիր է, թե ով ու մասին ինչ է խոսում, սա ընդամենը դրա կարող եմ ասել, ինչ վերաբերում է մամուլին, ցավոք սրտի դուք որոշ հարցում ճիշտ եք, այն հարցում, որ մեր մամուլը 27-ի դեպքերից հետո պիտի ավելի գնահատականները ճիշտ տար այդ տրագեդիային, այդ դաժան, այդ ոճրագործությանը մենք ցավոք սրտի գնահատականները չկարողացանք տալ։ Եվ ցավոք սրտի, ինձ մոտ այն տպավորությունը, մենք շատ արագ ենք փորձում մոռանալ ամսը 27-ը։ Գիտեք, պարոն Հովանեսյան, ես ուզում եմ, որ մենք 27-ի իրադարձություններով սկսենք իրոք մեր խոսակցությունը, որովհետև որքան էլ ժամանակ անցնի այնուամենայնիվ, հատկապես այն մարդկանց հիշողությունից, ովքեր այս կամ այն չափով առնչվում են այս դեպքերի, դա երկար չի ճնջվի, և դուք որպես ազգային ժողովի պատգամավոր հավանաբար զգացիք այդ ողբերգական իրադարձությունների, այդ մղձավանջային իհարկե էությունը, և կարծում եմ, որ դուք էլ ունեք ձեր տեսակետը, ձեր գնահատականը։ Գիտեք, ես փորձեմ օբյեկտիվ լինել իմ գնահատականների մեջ, ցնածից մի քիչ դժվար օբյեկտիվ լինել, որովհետև ես ինձ համար շատ հարազատ մարդկանց եմ գործել ամսի 27-ին, ինձ համար հարազատ էին շատ Կարեն Դեմիրճյանը, Ազգեն Սարգսյանը, Յուրի Բաղշյանը և բոլորը, որովհետև իմ ամբողջ կյանքը հասուն կյանք անցել այդ մարդկանց հետ, ասենքա ես շատ երիտասարդ հասակից ճանաչել եմ և աշխատել եմ պարոն Դեմիրճյանի այդպես գլխավորությամբ, ես եղել եմ մարդ, որ շինարարությունում էի աշխատում, և Դեմիրճյանը լինելով Կենտկոմի առաջին քարտուղար, ուղղակի նկատել էր երիտասարդ մի հատ տղայի, որ շինարարությունում էր աշխատում, և ինձ համար ես կյանքի ճանապարհ բացեց, դա 80-ական թվականների սկիզբն էր, և վերջի 10 տարին իմ կյանքը ամբողջովին կապնվել էր Վազգեն Սարգսյան քաղաքական գործիչի հետ, պետական գործիչի հետ, և երևի ինձ համար շատ դժվար է, որովհետև երևի ես քիչ մարդկանցից մեկն եմ, որ իմ այս կյանքի վերջի 20 տարին ապրել եմ այդ 2000 մարդկանց հետ միասին, բայց կփորձեմ գնահատականների մեջ օբյեկտիվ լինել, իհարկե դա համարում եմ ես բառացիորեն ոճագործություն, դա համարում եմ երևի պետական, այսպես կարելի գնահատել, փորձ պետական հեղաշրջման, ես դա համարում եմ շատ լուրջ պլանավորված գործողություններ, ես չեմ բացառում և չեմ կարող հավատալ, որ կարող էին մի խումբ մարդիկ, եթե դրանց կարելի մարդ անվանել, ես անկաշկանդ մտնեին ազգային ժողով և փորձեին իրագործել նման պատմությանը համար երևի առաջին անգամ, ինչքան ես փորձել եմ տշտել, նման դեպք պատմության մեջ չի եղել, երևի հայերեն բառը դժվար ասեմ, ձերսկի գործողությունները կատարել, և դրա գնահատականը մենք պիտի տանք, և ես մի կարծիք ունեմ համարել, որ մի պիտի ավելի շատ գրենք, ավելի շատ տանք, մենք ոչ մի անգամ դա չմոռանանք, ասենք մենք կործանում ենք նրանում, որ մոռանում ենք, և ռեալ գնահատականներ չենք տալի նման իրողությունների, եթե մենք փորձենք դա շուտ ծվաղել, կոպիտ ասել, շուտ մոռանալ,
դա եւ պետության եւ ժողովրդի հասարակության համար մենք միայն վնաս կտանք։ Դա միշտ պետք է հիշենք եւ այսօր շատ խնդիրներ պետք է մենք սկզբնաղբյուրը, ասենք, ստարտովի սկիզբը պետք է վերցնենք հոկտեմբերի 27-ից։ Այ մեր իրականության մեջ, մեր հասարակության մեջ մեր երկրում այնպիսի դեպք կատարվեց, ոչակորդություն կատարվեց, շատ հզոր ցնցում էր, որ շատ-շատ բաներ մեր երկրում հիմա արդեն սկիզբը պիտի դնենք հոկտեմբերի 27-ը, որտեղ խաղի կանոններ իսկապես փոխվեց այս երկրում, հասկանում եք, հավասարակշությունը խախտվեց այս երկրի։ Եվ այսօր շատ հարցեր, սկսած էլեմենտար կառավարության ձևավորումից, լուրջ, էլեմենտար չեմ ասում, այլ լուրջ խնդրի կառավարության ձևավորումից, մինչև ասենք ամենաէլեմենտար հարցերը, շատ հարցերում, ոչ բոլոր հարցերը, սկիզբը պիտի դրվի եւ սկիզբ պետք է ընթովի հոկտեմբերի 27-ը։ Իհարկե ժամանակը կտա իր գնահատականը, ես կարծում եմ, որ մեր ապամարմինները հուսով են, որ մինչև վերջ կգնան այս գործը եւ հասարակություն եւ մենք կիմանանք հիմնական պատճառները այս ոչակորդության, այդ կատարողները ընդհանրապես կատարողներ են։ Մի զանգի եկեք պատասխանենք։ Ալո, բարև ձեզ, լսում ենք, ասեք։ Ալո, այո, այո, բարև ձեզ, բարև ձեզ, պարոն Ղուշյան, այո, բարև ձեզ, պարոն Հովանեսյան, պարոն Ղուշյան, այո, այո, եթե կարելի է ներկայացեք, ով է մեզ հետ եթերում։ Ձեզ հետ խոսում է Վազգեն Սարգսյանի հայրենակից, այո, նրա մոր դասընկեր Ալբերտ Սարգսյանը, երևանաբնակ։ Այո, պարոն Սարգսյան, լսում ենք։ Ես ուզում եմ ձեր միջոցով, այո, ցավակցությունս հայտնել, թեպետ ասում են ուշ է, բայց ուշ չի, քանի որ ես 31-ին օպերայում ինչ-որ տեսա, մինչև հիմա ես հոգեպես ծնծված էի, ինչպես ասում են այսօր նոր խելքս գլուխս է եկել։ Ես ուզում եմ պարոն Հովանեսյանի միջոցով ցավակցեմ, ալո, լսում եք ինձ, այո, այո, ասեք, իր գործընկերների այդ ողբերգական մահվան կապակցությամբ և Դեմրչյանին, իրեն ընտանիքի և միսների ընտանիքի անդամներին ցավակցում են։ Շնորհակալություն, ասեք պարոն Սարգսյան։ Խոսքս ուղում եմ իմ դասընկերուի Գրետա Մելքոնյանին, Վազգեն Սարգսյանի մորը, այո, հորը, Զավեն, Արամ և Արմեն Սարգսյաններին, ես իմ ընտանիքով խորապես ցավակցում և սկում եմ դրանց որդու, եղբոր, լեգենդար սպարապետ և վարչապետ Վազգեն Սարգսյանի ողբերգական մահվան կապակցությամբ։ Ցավակցում եմ Անահիտ, Սուրիկ, հուզված եմ Գագիկ և Գրիշա Մելքոնյաններին, Հրաչիկ Սարգսյանին, ցավակցում եմ դրանց ընտանիքի բոլոր անդամներին այս ողբերգության արդիվ։ Եղավ, շնորհակալություն ձեր իհարկե ցավակցության համար, ես իհարկե քիշում, մենք բոլորս քիշում ենք ձեր ապրումները, ես հասկանում եմ նաև ձեր հուզմունքը, պարոն Հովանեսյան, այս օրերին մեծ թվով մարդիկ են զանգարում եւ բնական է, որ զարմանալի կլիներ, եթե չզանգարային, եւ զարմանալի կլիներ, որ հասարակությունը սառ անտարբերություն ունենար նման դեպքերի նկատմամբ։ Իսկապես այդպես պիտի լինի, դա ճիշտ է, ճիշտ է, որ այդպես է։ Լսում եք, պարոն Սարգսյան, լավ, ընդհատվել է երևի, գիտեք, փառք Աստծո, որ շատ կարճ ժամանակահատվածում մեր ազգային ժողովում կարողացան անմիջապես ընտրություններ կատարել, ես խոսքս նույնտեղ ղեկավարության մասին է, և ամեն ինչ շատ հստակ, շատ կարճ ժամանակահատվածում կատարվեց, խնդրում եմ ձեր գնահատականը նոր ղեկավարների մասին, նախագահի, փոխնախագաների, որտեղ դուք այն մարդկանցից նույնպես բավականին ժամանակ մտերիմներ եք, բարեկամություն եք անում, ընկերություն, աշխատում եք, դուք ինչ գնահատական կտայիք այդ ընտրությունների։ Իսկապես ազգային ժողովը և դիշեշտեմ ազգային ժողովի մեծամասնությունը և ազգային ժողովում այսօր հանդես եկող բոլոր այդ կուսակցական խմբակցությունները և խմբերը իսկապես ցուցաբերեցին լուրջ քաղաքական, այսպես, ակտիվություն և լուրջ քաղաքական ըմբռնում ցուցաբերեցին, և ազգային ժողովը իսկապես այդ ոչակորդությունից հետո իր մեջ ուշ գտավ պահել քաղաքական պարիտետներ, ասենք, մենք ստատուս քվոն պահեցինք ազգային ժողովում, և դա բոլորի կարծիքն էր, բոլոր խմբակցությունների, այո, դա միանշանակ բոլոր խմբակցությունների կարծիքներ, ինչպես նաև մեր կայունության խմբի կարծիքներ,
Եվ այն իրավիճակը, որ մայիսի 30-ին Դեմիրճյան Սարգսյան այդ տանդեմը հասել էր իսկապես լեգիտիմ ընտրությունների շնորհիվ, մենք չենք կարող խախտել։ Եթե մենք փորձենք դա խախտել, կամ որևէ մեկը փորձեր խախտել, դա նշանակում էր այդ հիմնատակից հանել այն առաջին հիմնավոր քարը, որ պահում է ամբողջ բուրգը։ Մենք կհանենք այդ քարը եւ այդ բուրգը անպայման չէր կարող կանգնած մնալ, կփլվեր։ Եվ ընտրվեցին մարդիկ, դուք գիտեք, ազգային ժողովի նախագահ ընտրվեց Արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Արմեն Խաչատրյանը, մի մարդ, որ վերջին երկու տարին ճանապարհեր անց է կարեն Դեմիրճյանի հետ, եղել է շտաբի պետը երկու անգամ ընտրությունների ժամանակ, և դա արդեն ՀՀԿ կուսակցության որոշումներ է, միասնության խմբակցության որոշումներ։ Եվ բնականորեն տեղակալները ձևավորվեցին, առաջ տեղակալը եղավ նույնպես ՀՀԿ-ից Ասլանյան Գագիկը, և երկրորդը Թորոսյան Տիգրանը։ Ես իսկապես երեքին ճանաչում եմ, շատ լավ եմ ճանաչում, շատ հարգում եմ այդ երեք ընկերներին։ Կարծում եմ, որ իրանք մեծ պատասխանատությամբ են ստանձնել այդ գործը, նրանք հասկանում են այդ գործի լրջությունը, նրանք հասկանում են, թե ում են փոխարինում, նրանք հասկանում են, թե այդ աշխատանքին, ասենք, ժողովրդը տեսել էր ում, և նրանք իսկապես պիտի ձգտեն, մենք խոսել ենք, պիտի ձգտեն, որ իսկապես այդ ստեղծված իրավիճակը փորձենք պահել։ Ես կարծում եմ, որ պիտի մեր օգնությամբ մենք օգնենք ամբողջ ազգային ժողովի, հասարակությունը պիտի օգնի մեր նորանտիր ազգային ժողովի ղեկավարությանը, որ նրանք իսկապես ծանր ժամանակ կարողանան ազգային ժողովի աշխատանքները, որովհետև մենք դեռ պիտի աշխատենք, դեռ 3.5 տարի պես ազգային ժողովը աշխատի, չէ՞։ Մենք շատ լուրջ խնդիրներ ունենք լուծելու այս երկրի համար, իսկապես շատ, մենք օրենսդրական դաշտը բավականին այսօր եւ ձևափոխման կարիք է զգում, եւ նորենսդրական օրենքների լրացումի կարիք է զգում, այսինքն դաշտը բավականին սխառն է, պետք է կարգավորել օրենսդրական դաշտը։ Ես կարծում եմ, որ մեր ընկերները մոտ կստացվի, ես կարծում եմ, որ նրանք կանեն այն գործը, որը ուզում էին անել Կարեն Դեմիրճյանը եւ Ազգին Սարգսյանը, ես համոզված եմ դրանում, եւ նույնը ցանկանում ասեմ նաեւ մեր նորանտիր վարչապետի մասին։ Գիտեք, նորանտիր վարչապետը այս վերջի մեկ շաբաթ 10 օրվա աշխատանքի ընթացքում ցույց տվեց, որ իսկապես ինքը մեր լեգենդար սպարապետի եղբայրն է, որ գենետիկորեն նրանք նույնն են։ Եվ ուրախ եմ ես դրա համար, ուրախ եմ իր վարչապետի համար։ Իսկ մնացածը ձեռք բերովի է, կարծում եմ, որ մեր վարչապետ իսկապես այնտեղ փորձի պակաս կա, այնտեղ այդպես քաղաքականության մեջ չի եղել, դրանք ձեռք բերովի են, հավատացեք, ժամանակի ընթացքում, ասենք, նոր կառավարություն է ձևավորվել, կառավարությունը կօգնի, հասարակությունը պիտի օգնի, ազգային ժողովը պիտի օգնի։ Կարևոր որ կա կամքը, կա այդ գենետիկան, կա վերջապես մեր այդ հզոր մարդկանց հիշատակը, Դեմիրճյան, Ասկայ Սարգսյան, որի շուրջ պիտի բոլորս համախմբենք, եւ ուրախ եմ, որ համախմբել ենք։ Պարոն Հովանեսյան, այսօր ինչպիսի մտնոլորտ եւ ինչպիսի փոխհամագործակցության մտնոլորտ է դիրում խորհրդարանում։ Գիտեք, ասեմ ձեզ, իհարկե, ձեռքերից հետո լուրջ ընկճվածություն կա, իսկապես այն պատգամավորները, որոնք եղել են դալիճում, իսկապես այս ստրեսային վիճակից դուրս չեն եկել, բայց ես ուրախ եմ նրանց համար, որ նրանք ուժ են գտնում նորից մասնակցել ազգային ժողովի նիստերին։ Ես կարծում եմ, որ մենք պիտի հասկանանք իսկապես ստեղծված իրավիճակը, բայց կա սահմանություն, կա գործող օրենք, մենք պիտի շարունակենք այդ աշխատանքը ազգային ժողովի, և կշարունակենք, իմ գործընկերները այդ ուժի մեջ կգտնեն, իսկապես գործընթացները նորմալ կընթանան ազգային ժողովում, ասենք այն օրենսդրական փաթեթը, որ ունենք, անպայման կընդունենք, իսկ դա ամենամեծ, ամենատարանուն դա բյուջեն է 2000 թվականի, արդեն իսկ երկու շաբթվանից կսկսվի բյուջեի քննարկումներ ազգային ժողով, բայց ազգային ժողովը այդպես ռիթմի կյանքի մեջ երևի կմտնի արդեն ձմեռային արձակուրդներից հետո, որ պիտի այդ պատկանում չանգստանա, մի քիչ այդպես հոգեբանական այդ լարվածությունը հանեն, դա բնական է, այդպես պիտի լինի։ Իսկ մտնոլորտը նորմալ է, ասեմ ձեզ, բավականին նորմալ է։ Պարոն Հովանեսյան, հերթական զանգն է եթերում, փորձենք պատասխանել։ Ալո, բարև ձեզ։ Ալո։ Այո, այո։ Բարև ձեզ, պարոն Հուշյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն Հովանեսյան։ Ես ողջունում եմ բոլորին, եւ իհարկե, ինչպես բոլորը համաձայն են պարոն Հովանեսյանի հետ, որ մենք երբեք չպետք է մոռանանք հոկտեմբերի 27-ի դեպքերը, եւ ամեն անգամ որևէ այո ծրագիր սկսելուց
պետք է անպայման անդրադառնանք այդ օրվա, այդ ոճրագործությանը, որպեսզի մեր ժողովուրդը, մեր հայ ժողովուրդը երբեք չմոռանա, թե ինչ մարդկանց կորցրեց այնպիսի մարդկանց, հայ ժողովրդի այնպիսի հերոսների, որ ինչպես ասում են, 1000 տարվա մեջ մեկ անգամ են ծնվում։ Ինձ թվում է դուք ինձ հետ համաձայն կլինեք։ Ես գիտեք ինչ, մի բան եմ, ուզում եմ մի երկու խոսք ասել, խնդրում եմ, մեկ րոպե ինձ լսեք։ Հաճույքով, բայց ներկայացեք եթե կարելի։ Ձեզ հետ խոսում է Աբգարյան Ժաննան։ Այո, տիկին Ժաննան։ Ուրեմն, այսպիսի մի ասացված կա ժողովրդի մեջ, ասում է ձու գողացողը ձել կգողանա։ Եթե հիշեք 1998 թվականի, երբ մեր հանրապետության նախագահ ընտրվեց պարոն Քոչարյանը, այն ժամանակ ազգային անվտանգության նախարարության եւ ներքին գործերի անվտանգության նախարարը Սերժ Սարգսյանն էր։ Եվ բոլորն էլ գիտեն, որ այդ մեկ տարվա ընթացքում բազմաթիվ քանի սպանություններ կատարվեցին, բարձրաստիճան մարդկանց սպանություններ, որոնք ոչ մի ձևով չբացահայտվեցին, անկախ այն բանից, որ մեր պարոն նախարարը խոստացավ բացահայտել այդ ամեն։ Բայց կոտկվեց, գնաց, եւ ահա հոկտեմբերի 27-ի դեպքերն էլ հենց դրա արդյունքն էին, որ չբացահայտվեցին այդ դեպքերը։ Եվ որոշ թե քաղաքական գործիչներ ասեն, թե կեղծ քաղաքական գործիչներ, ինչպես ասած, ճակերտների մեջ բորբոքվեցին, որ բանակը միջամտեց եւ քաղաքականացվեց։ Բայց գիտեք ինչ, բանակը դա ժողովրդի պաշտպանն է, ոչ թե անհատների պաշտպանը։ Բանակը ամբողջ ազգն է պաշտպանում, մեզ է պաշտպանում, եւ ոչ թե ինչ որ քաղաքական ղեկավարների կամ չգիտեմ ինչ։ Ես խնդրում եմ, կներեք իմ վրթովված խոսելու համար։ Հասկանալի է, տիկին Ժաննա, մենք հասկանում ենք։ Այն բանից բխում էր նրանից, որ այո, այդ բոլորը այդպես էլ չբացահայտվեց, եւ հիմա էլ աշխատում են ամեն կերպ, ամեն ինչ անել, որպեսզի այս դեպքերը նույնպես չբացահայտվեն։ Գիտեք ինչ, վերջի վերջո ժողովրդի համբերությունն էլ սահման ունի։ Մեր պարոն դատախազը առանց անհարմար զգալու մտնում է պարլամենտ եւ բոլորի առաջ հայտարարում է, որ այդ ոճրագործներին, այդ վիժվածքներին ինչ որ կազմակերպել եւ հրահրել է, եւ ինչ որ չգիտեմ ինչ խոստումներ է տվել սովորական մի պատգամավոր։ Գիտեք ինչ ծիծաղելի է, ծիծաղելի է, չի կարելի մարդկանց հիմարի տեղ դնել։ Բոլորն էլ հասկանում են, թե այդ մարդկանց հետևում ինչպիսի մեծ ուժեր կարող են թաքնված լինել։ Եվ գիտեք ինչն է ցավալին, եւ շատ ցավալի է, որ դա պատմության երևի 20-րդ դարի երկրորդ եղերն էր վերջում հայոց պետականության եւ հայ ազգի նկատմամբ, եւ ցավոք, որ դա կատարվեց հայերի ձեռքով։ Այո, տիկին Ժաննա, հասկանալի է ձեր վրդովմունքը, նորից եմ ասում, մենք կիսում ենք իհարկե այդ վրդովմունքը։ Հիմա պարոն Հովանեսյանը կփորձի ինչ որ բանով ձեզ ստոփել երևի։ Գիտեք, ես պատասխանեմ տիկին Ժաննան, եթե հարց երևի չկա, ուղղակի տիկին Ժաննան այսպես կարտիկներ ուզում հեռախոսով ասել։ Ուղղակի ես մի խնդրանք ունեմ այդ տիկնոջ։ Չէ, տիկնոջը մտավախություն այն էր, որ այս հանցագործությունը չի բացահայտում։ Չէ, ուղղակի ես ինչ եմ խնդրում, ես նախ կասեմ, որ իհարկե սա պետք է չմոռանանք, բայց ի՞նչ նշանակում, որ ամեն օր ամեն հաղորդում ես հոկտեմբերի 27-ով պիտի սկսել, դա ի՞նչ նշանակում, մոռացաք թե չմոռացաք, չէ՞։ Մոռանալու ուրիշ կատեգորիաներ, ուրիշ ինստիտուտներ կան։ Իհարկե ես ուրախ եմ, որ հասարակությունը ուզում է սա հիշել երկար, որպես այդպես հուշ։ Եվ վրդովմունքը հասկանում եմ, բայց ես խնդրում եմ, որ նաև մեր հասարակությունը հասկանա, որ ամենից այսքան պարզ չի, որ երևում է։ Կարո՞ղ եք, եւ ուզում եմ հասարակությունը իմանա, որ ես խնդիրները նման պարզ ձևով ներկայացնելը, հասկանու՞մ եք, շատ հարցերում միջև անգամ խանգարում է այդ գործընթացներին, ասենք այդ քննությանը եւ միսը։ Իսկ երբ ուզեմ, որ մեր հասարակությունը, մեր ժողովուրդը, շատ համբերատար ժողովուրդը փորձի սա էլ ընկալի, եւ ուրախ եմ նաեւ մի բանի համար, որ մեր այս միջավայրական սոցիալական ծանր ժամանակ ոչ մի հարց չի, սոցիալական չի ուղղվում։ Հասկանում եք, մարդիկ ավելի շատ հոգեկան, այսպես ցնցումների, այս
հուզմունքի մեջ են, քան ստերին դեղ անձնական խնդիրներ են բարձրացում, համենդեպս այդ 3-4 հարցից այդպես երևաց, դրա համար ուզում եմ արդեն օգտագործել շնորհակալություն հետնել մեր ժողովրդին, որ իր անձից չի ելնում, ելնում է պետության շահերից, ելնում է հասարակության աղմտիրը, ողբերգությունից է ելնում։ Ես հիշում եմ, որ մեր երկրում ինչ-որ մի բաներ այնպես չեն կարգավորվել, ես կարծում եմ, որ իսկապես այդպես կլինի։ Պարոն Հովանեսյան, դուք արդեն ասացիք, որ երկար տարիներ ճանաչում եք Կանեն Դեմերչյանին, աշխատել եք Վազգեն Սարգսյանի հետ։ Գիտեք, այս օրերին մեծ թվով, ես էլ եմ ուզում ձեր միտքը զարգացնել, սովորաբար մեր ծրագրին զանգող մարդիկ հիմնականում մեզ դիմում են սոցիալական ոլորտի հարցերով, բայց այսօր հարցերի առյուծի բաժինը դարձյալ այդ հոկտեմբերի 27-ի իրադարձություններն են, և մարդիկ պահանջում են, որպեսի քաղաքներ, ավաններ, հսկա կառույցներ անվանակոչվեն Դեմիրճյանի անունով, Վազգին Սարգսյանի անունով։ Ես հասկանում եմ, որ դա նաև ժողովրդական սիրո արտահայտության մի ինքնատիպ ձև է, բայց սա նույնպես ինքնաբուխ է, և սրան չի կարելի անտեսել։ Իսկապես ուրախ եմ, իսկապես ես էլ ինչ-որ որոշ տեղից ինֆորմացիա ունեմ, որ իսկապես ժողովրդը ցանկություն ունի, որ իսկապես հերոսներին գավերժացնել, և կասեմ, որ Վազգեն Սարգսյանը, ասենք, բարիքով սկսեմ Կարեն Դեմիրճյանը, իսկապես շատ մեծ ծառայություն ունի մեր պետության նկատմամբ։ Ես կարամ շատ դրվագներ պատմեմ, ուղղակի ժամանակ չկա, դի բոլոր հիշեմ, որ այդ համալիրը, որ այրվեց, հիշում եք երևի, երբ որ մենք գնացիկ այնտեղ, ես ժամանակ աշխատում եմ կենտրոնական կոմիտեում, Խարեն Սերպիչի եկավ, իսկապես դա էր անհասկանալի մասին, ինչ էր այլ վետ, ու պարզվեց իհարկե, հետո որ դուրս եկան, ահավոր մեծ բազմություն էր հավաքվել, շատ բազմություն, դե գիրեք այն ժամանակը պես ախրանաներ, բան չկար, հասարակությունից ոչ մեկը ոչ մեկին չէր պահում, դե մենք երիտասարդ տղաներ ենք, կանգնել ենք Կենտկոմի առաջ քարտովարի կողքի, որ ուղղակի այդ մարդուն չհրեն, և ժողովրդը մի բան էր խնդրում, ասում էին, մեկը ասում էր ընկեր Դեմիրճյան, մեկը Կարեն ջան, Բալա ջան, ասում էր, բա ոնց պիտի լինի։ Ինչ շատ հանգիստ ասել ժողովրդը, իհարկե ինքը ասեմ, որ մտանք մեկ շենքը համալիրի, ես առաջ անգամ իր աչքերը մարդասում տեսա, իսկապես, ժամանակ դեռ ասում եմ բավականին երկար 15 տարվա բան եմ ասում, նա ասել ժողովրդ, ես խոսք եմ տալի, որ ասենք օրը նշեց, ասենք նոյեմբերի կարծեմ ասես 25-ին, մենք ձեզ հետ միասին այստեղ բացում կանենք, և իսկապես արեցինք, մի քիչ շատ ժամանակ չքնեցինք, մի քիչ տունգեր չգնացինք, բայց արեցինք։ Իսկապես, դա ուղղակի, այսպես նոր հիշեցի ասեմ, մենք իսկապես կորցրել ենք մեր ազգի, այսպես շատ պայծառ մարդկանց ենք կորցրել։ Ես նաև կարամ ասեմ, գիտեք, մի առաջով կարծեմ երեկ էր ասեցի, որ բանակի մասին էր հարց տվեցին, ինչու բանակ այդպես հայտարարություն ես, ասեցի, բանակը չէր կորցրել վարչապետ։ Բանակը չի անգամ չէր կորցրել նախկին նախարար, չէր կորցրել միջև անգամ սպարապետ, բանակը կորցրել է իրեն ծնողին, ամբողջ բանակը կորցրել է իրեն ծնողին, մի մարդ, որ առաջի զինվորից էր ստեղծել բանակը, հասկանում եք, և այսօր մենք չենք կորցրել վարչապետին, հասկանում եք, մենք կորցրել ենք Վազգեն Սարգսյանին, դա շատ տարբեր բաներ են, անկեղծ տարբեր բաներ են, վարչապետ լինել կան, տասնյակ եղել են, հետո էլի կլինեն, չէ, հետո կգնա, Ազգային ժողովի նախագահներ եղել են, հետո էլի կլինեն, բայց հաստատ չի լինի Վազգեն Սարգսյան վարչապետ, էլի։ Կարակ, սա է մեր կորուստի մեծությունը, սա է, սա պաշտոնը չէր, և դրա համար իսկապես ես շնորհակալ եմ, և մեկի պիտի ձեռնարկենք մեր հանրապետության ամենախոշոր, ամենամեծ, ամենասպես ժողովրդի կողմից ընդունված, սիրված, և կառույցներ, և չգիտեմ, հրապարակներ, քաղաքներ, կոչել եմ Կարեն Դեմիրճյանի անունով, Վազգեն Սարգսյանի անունով, անկարժանի են դրան, և Յուրի Բաքշյանի անունով, և Միրոյան Ռուբիկի անունով, Լեոնարդ Պետրոսյանի անունով, և մնացած մեր ընկերների, որ իսկապես զոհվեցին այդ օրը, իհարկե ամեն մեկին իր ծառայության, իր վարչապետ, բայց իսկապես պիտի անենք, իսկ հարցը Դեմիրճյան և Վազգեն Սարգսյան, ես կարծում եմ, ոչ մի բանի առաջ պիտի չկանգնենք, և մենք հասկանանք, որ հետո մեր սերունդները հասկանան, որ մենք գնահատել ենք քաղաքական կորը, հզոր մարդկանց գնահատել ենք, դե այսօր մեզ դա է մնում անել, հասկանում եք, երկուսն էլ չկա, իրանց համար մենք ոչինչ չենք կարող անել, այսօր մենք կարող ենք մեր հասարակությունը, մեր ժողովուրդը, մեր պետությունը կարող է մի բան անել, հավերժացնել նրանց հիշատակը, և մենք պարտավոր ենք պիտի անենք։ Պարոն Հովանեսյան, այժմ առաջարկում եմ անդրադառնալ ինտերակտիվ հարցին, որից հետո կընտրենք նաև պարոն Հովանեսյանին հայտնել իր կարծիքը։
Իսկ հարցը հետևյալն էր, գտնում եք, որ մշակույթի աշխարհի մարդիկ պետք է լինեն խորհրդարանում։ Տեսնենք, թե ինչպես են իրենց ձայները բախշել, պարոն Հովանեսյան, այո 70, ոչ 42. Դուք ինչ կարծիք եք։ Դիգրեք, ես մի ինչպես մոտեցում ունեմ, ամեն մարդ իր տեղում լինի։ Եվ մենք շատ ժամանակ մեր երկիրը տուժում է, եւ մանավանդ հետ սովետական էս բոլոր 10 տարիների ընթացքում, որ ցավոք սրտի մարդիկ հայտնում են այնտեղ, որ իրենց տեղը չի։ Դա չվիրավորելով մեր մշակույթի աշխարհին, մեծ հարգանք ունեմ բոլորի նկատմամբ, եւ կուզեմ, որ այդ ինտելեկտը գա ազգային ժողով, կուզեմ, բայց ես կուզեմ, որ մշակույթը մեր ստեղծագործի ավելի շատ, հասկանում եք, որտեղ չգիտեմ մշակույթի աշխարհի մեր ներկայացուցիչներ ինչքան պատգամավոր կստացվի։ Բայց ես կուզեմ, որ Ռոբերտ Ամիրխանյան, հիմա կասեմ, ես շատ հարգում եմ, շատ իսկապես հարգում եմ Ռոբերտ Ամիրխանյանին, համարում եմ շատ լուրջ երկհան կոմպոզիտոր։ Նրանք զարդարում են ազգային ժողովը, իսկապես նրանք որպես ինտելեկտներ, որպես մարդիկ, մշակույթի աշխարհը։ Բայց ես ավելի շատ կուզեմ, որ նրանք իրենց ծառայությունը հայրենիքին տան, իրենց արվեստով, հասկանում եք։ Եթե 4 տարվա ընթացքում ես ասենք, չգիտեմ, մշակույթի բայց գործիչը ազգային ժողովում ասեն 1-2-3 օրենք կամ 4 կամ 5 օրենք գրի կամ մասնակցի, բայց 4 տարվա ընթացքում նա 4 լուրջ ստեղծագործություն թողնի ազգին, չէ՞։ Այո, ուղղակի խնայում եմ իրանց ժամանակը, ես կարծում եմ, որ այդ ծաղկալի պատգամավորի գործը պիտի թողեն, չգիտեմ, մարդկանց, որոնք այդ գործով են զբաղվում, դա իմ մտածումն է։ Պարոն Հովանեսյան, ես կուզենայի, որ հրաժեշտից առաջ դուք ձեր խոսքը ասեիք մեր հեռուստադիտողներին, որտեղ սա մեզ մոտ չգրված ավանդույթ է, այսպես ասած, հրաժեշտից առաջ մեր հյուրերը միշտ իրենց խոսքն են ուղում հեռուստադիտողներին, ձեր բարեմաղթանքները, մի խոսքով, այն ինչ կուզենայիք այս պահին ասել հեռուստադիտողին։ Գիտեք, հիմա մեր ժողովրդի մի բան է պետք, իսկապես հիմա մի բան է պետք, պետք է ժողովրդին գոնե ասենք հուսադրող խոսքեր, ես մեր դիմում եմ մեր ազգաբնակչությանը, եւ այդ իրավունքը մի քիչ ինձ վերապահում եմ։ Ես կուզեմ, որ չմոռանալով մեր մեծերին, դասեր քաղենք մեր պատմությունից, շատ մոդիկ անցյալից, նաեւ հասկանանք, որ երկիրը եւ կյանքը շարունակական է, պիտի շարունակվի, պիտի ապրենք։ Ես կուզեմ, որ մեր ժողովուրդը հույսով լինի, որ անպայման մեր Հայաստանը կմտնի 21-րդ դար, կմտնի որպես անկախ պետություն, եւ մենք 21-րդ դարում, եւ ոչ թե ասենք 21-րդ դարի, չգիտեմ, այս դարը առանցքական է, մենք առաջորեն 2000 թվականից ամեն ինչ կանենք, որ սոցիալական վիճակը մերմենք մեր ժողովրդին, ամեն ինչ կանենք, որ այն պորտկումը, դու տեսեք, մեզ թվում էր, ինձ թվում էր, թե այս բոլոր սոցիալական լարվածություններից այդ ամեն ինչ ձեր ժողովրդը պորտկում չի ունենա։ Անկեղծորեն շատ ափսոսանքով եմ այդ մտածում, բայց ցավոք սրտի վատ դեպքով, բայց ժողովրդը պորտկում ունեցավ, չէ՞, մենք ականատես եղանք, չէ՞, պորտկման, չէ՞, ամբողջ ազգովին այդ ցավալի արարողության ազգը մասնակցեց։ Դա ասենք դեր մեր ժողովրդի մեջ կա այդ կամքը, կա կամքը, ցանկանում է ժողովրդին, կուզեմ, որ բոլորը միամուր լինեն նաև, եւ կուզեմ, որ փորձենք միասին ժողովուրդ, որը ստեղծելա ծնելերի ծավակներին, թե միտեղ ազգային ժողովի ժողով, միտեղ կառավարության, չգիտեմ, միտեղ որտեղ, մեկը մեկին սատար կանգնեն, եւ փորձենք իսկապես այս վիճակից դուրս գանք։ Ես հուսով եմ, որ դուրս ենք գալու, ես հավատացած եմ, որ դուրս ենք գալու, դավատես է, բայց ես տեսական լավատես չեմ, ես գործնական լավատես եմ։ Պարոն Վանիսյան, շնորհակալություն ծրագրին մասնակցելու համար, ես ձեզ ուզում եմ չխախտելով եւս մեկ ավանդույթ նվիրել Կոտայքի այս բաժակը, հիշատակ մեր հանդիպման։ Գիտեք, ես կարծում եմ, որ այն նոր ծրագիրը, որ մենք շուտով կսկսենք, ինչու ուղիղ կապի հնարավորություն կտա նաեւ ազգային ժողովի հետ ցերեկները, դուք կլինեք մեր մշտական բարեկամներից, եւ ինչպես միշտ հաճույքով կընդառաջեք մեր լրագրողներին, եթե հարցեր լինեն կապված հատկապես ձեր հանձնաժողովի աշխատանքների հետ, ապա կարծում եմ, որ ոչ մի խնդիր դեռ չի լինի։ Սրաստու իմ եւ մեր հանձնաժողովի դուրը եւ ինչպես ազգային ժողովի դուրը բաց է բոլորի համար, լրագրողների համար, մենք պատրաստ ենք մեր ինֆորմացիան ձեզ հետ կիսվելու, եւ պատրաստ ենք նաեւ ձեզ հետ, եթե պետք է, բանավիճելու որևէ հարցերի շուրջը, ես կարծում եմ, որ դա առողջ բանավեճ պիտի լինի։ Իսկ Կոտայքի բաժակի համար շնորհակալ եմ, Կոտայքին շատ հարազատ է, եթե ցույց տաք 1-2 րոպե ասեմ, գիտեք, որ ես երկար տարի աշխատել եմ
27 թվականից աշխատել եմ Կոտայքի շրջանում, շրջանորդի նախագահ, հետո մարզպետ, իմ կյանքի 12-13 տարին ես անվան հետ է կապված, այս շրջանի, այս մարզի հետ է կապված, և այս գործարանին էլ շատ ծանոթ եմ, շատ գիտեմ, և ուրախ եմ, որ նախկին այդ գարեջրի գործարանը այսօր լուրջ ձևավորվել է որպես լուրջ, այսպես համատեղ ձեռնարկություն, չէ, և այ ֆրանսիական, մի խոսքով լավ առիթով կընդունում եմ հաճույքով այս Կոտայք բաժակը, որտեղ ինչ շատ հարազատ է տանում է շրջանը, մարզը, Շնորհակալություն, որ եկաք։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, մեր ծրագրին մասնակցելու համար, իսկ մենք շարունակում ենք մեր ծրագիրը և ձեր ուշադրությանը ներկայացնում մի տեսանյութ, որը պատմում է շահագործման հանձնված Գորի Ստեփանակերտ մայրուղու մասին։ Դեռևս 1995 թվականի ապրիլից սկսվեցին Գորի Ստեփանակերտ մայրուղու շինարարական աշխատանքները։ Ժայռերի միջով ձգվող նախկին նեղ քարքարոտ Երթևեկության համար վտանգավոր այս ճանապարհն այսօր դարձել է գրեթե միջազգային ստանդարտներին համապատասխանող մայրուղի։ Այս ճանապարհը, որը միացնում է Արցախը մայր Հայաստանին, ինչպես տնտեսական, այնպես էլ ռազմավարական տեսանկյունից չափազանց կարևոր նշանակություն ունի, և 3 Հայաստան համահայկական հիմնադրամի ջանքերով շահագործման հանձնվեց Գորի Ստեփանակերտ ավտոճանապարհի վերջնահատվածը։ Ճանապարհի բացումը խորհրդանշող կարմիր ժապավենը կտրեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վարչապետ Անուշավան Դանելյանը։ Ներկա էին նաև Արցախի թեմի առաջնորդ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը և Սյունաս թեմի առաջնորդ Աբրահամ արքեպիսկոպոս Մկրտչյանը։ Ժապավենը կտրելուց հետո մեքենաները շարժվեցին Ստեփանակերտ։ Սա պատմական օր է Արցախի համար։ Այս մայրուղին համայն հայության միասնական կամքի դրսևորումն է, այսպես իր խոսքում նշեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Օլեգ Եսայանը և շարունակեց. Այս մայրուղին զուտ ճանապարհ չէ, այս մայրուղին յուրօրինակ մի կամուրջ է, որը, ինչպես և հատուկ է յուրաքանչյուր կամուրջին, միացնում է տարանջատված երկու հարազար տափերը։ Ասել է, թե միացնում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը մայր Հայաստանին։ Նորից միացում, այսինքն այն, ինչին ձգտել ու ձգտում է մեր ժողովուրդը ամբողջ 20-րդ դարում։ Պարքև արքեպիսկոպոսն ու Աբրահամ արքեպիսկոպոսն իրենց օրհնանքն ու աղոթքն էին բերել ճանապարհի բացմանը։ Այսօր ուրախությամբ պետք է ասնեմ, որ մենք հասանք սքանչելի մի հաջողության, կառուցելով այն պորտալարը, որը կապեց մայր Հայաստանը Արցախ աշխարհի հետ։ Հետո սկսվեց ոսման արարողությունը։ Նշենք, որ այս 64 կիլոմետր երկարություն ունեցող ճանապարհի համար ծախսվել է 10,295,000 ամերիկյան դոլար, իսկ շինարարական աշխատանքներն իրականացրել է Զանգեզուր տրանսշինը։ Ի դեպ ավելացնենք նաև, որ 12 օր անց Լոս Անջելեսում Հայաստան համահայկական հիմնադրամը կազմակերպելու է հեռուստամարաթոն, որից գոյացած գումարը կհատկացվի Լեռնային Ղարաբաղի կարևոր նշանակություն ունեցող Հյուսիս հարավ ճանապարհ հատվածի շինարարությանը։ 1957 թվականին լույս է տեսնում հանցանկերության առաջին գազօջախը։ Լեհական հանցաապրանքանիշի պաշտոնական գործընկեր Վեգա։